Արագածի լանջին այգիների մեջ ծվարել ամի հին, շատ հին գյուղ։ Այդ մեր գյուղն է։ Արևը թեժ, հողը բերի, ջրերը զուլալ, ինչ բարիք որ մտքովդ անցնի, ինչ որ սիրտդ ուզի մեր գյուղում կգտնես։ Համա չիմանալ, թե այս բոլորը բնությունն անում։ Այս մեր հողինի ջրին աշխատավոր մարդ իր քրտինքն է խարդել ու ստեղծել այս դրախտանման մրգաստանը։ Բայց ինչ մեղքս թաքցնեմ, մեր գյուղում այնպիսի մարդիկ էլ կան, որ ուզում են ապրեն առանց չարչարվելու, առանց աշխատանքի։ Այ մեր սորվա պատմությունն էլ հենց դրանց մասին է։ Դե սկսենք։ Մի օր արևը նոր էր բարձրացել գյուղի վրա։ Անպետք իմ մեկը։ Ես օր ու գիշեր ուրիշների տներում հաց թխեմ, որ քեզ պահեմ, ինչ ես հանում այ կնի։ Դե գնա, որտեղ որ քոնը կասես ընդեղ էլ իմն ասա։ Գժվեցին ինչա, սրան տեսեք, լաչարի մեկը։ Հələ սպասիկ, ես քու սևը կդամ լաչարի մեկը։ Էդ ում սևը կտաս տո դանդալոշ։ Ոնց ես համարցագում իր զման մարդում։ Ոնց եմ համարցագում, դե կորի գնամ պետք են ասունել աչքիս չերևաս։ Մինչև ուտելու բան չբերես տուն չգաս։ Դե գնա։ Հասկացար։ Այ քեզ խաթա։ Հալա կանգնած ես։ Ay hoğem gönlük, de arkes, anamur, arkes olmaktalar, yes soru gişer u işleri tırlarıyla batkanem, kes bahem, ha, orunca şadarın, İtu minçe vivi barkates teğaşım, mes bantıgamaytun pesek, de gına, vortaq kone gıpatmes, entegelin nasa, londi, tambal, anasun, anamur, Լավաց այդ լոնդի ինչ ես հրհրում, կոկնիկը պագասը չի։ Ես իմ կնգանը, ես ես բրից մեջն եմ բաղում։ Բան ասեց, մենք ցեղով ազնիվ ենք, մենք կնգա վրա ձեռք չենք բարձրացնում։ Լոնդի, լավ ասեց։ Դե շուտարա, վերկաց գնանք եղամեջ տեսնենք, մի բան կարանք ճարենք բերեք, թե չէ սրանք մեզ դու չեն թողա։ Լավ ես ասում շորախպեր, մեր լաչարները ես անգամ հանակ չեն անում։ Տանո դերի տղի ցավը տանեմ, ես նրան ջահել ջիվանց ջանին մեռնեմ։ Էնովը համեցեք։ Տանը մարդ չկա։ Լավա։ Բամարդը դուր է։ Հարի մի վախի։ Հարի ես քո ուսումնական գլխին մեռնեմ։ Շլապկիդ պլպլան կազիրոկին մեռնեմ։ Հարի կարոտը սառնեմ։ Բադ ինձ չէիր կարոտել։ Կարոտել էի, բա։ Ցավդ տանեմ։ Շոշորախպես, բավոր մեկը հարցնի, դե դուր եք գնում։ Արի, հիմի բոլորը գործի վրա են։ Վայ, հավի։
ինչ է լավ է բնիկ։ Բավոր, տենա։ Մի վախենա մարդ չկա։ Գտնեցի, արի, տես ինչ չախլիկն է, տես, ես հավ ինչի բրդեցիր, ես էի ուզում բրդել, ես հրավարավ հաղուց աչք էի դրել, չէիր կարող մի ուրիշ հաբրնեիր, բաց թող հավն ինձ կհասնի, ոնց չէ, ես հավը բրնեմ ու քեզ տամ, ես չէի քո կողմը դու չեն բրնի, ասում եմ, հավն իմն է, բաց թող հավը, որ մերն ես էլ չեմ թողնի, բաց թող հավը, Բաղավն ինչ է լավ։ Համբարձվեց։ Մեղակ ես Տեր Աստված։ Ես են հավնա։ Մի տեսե էլի եկավ։ Սատանայա։ Հավնա, հավը, սատանա չի, իմ բրնաց հավը ուր կարա պաղչի, տուր էստեղ իմ հավը, ոնց հետ եկավ, ձերդ, տեսար որ արդարը ես էի, հավն էլ թրավ ու եկավ իմ ձերը, իսկ դու ասում ես սատանա, ես քեզ հիմի արդար շանց գտամ, սպասի գնանք մի քիչ ես կողմը, գնանք, տեսենք ինչ պիտի անես, Ես քո ցավը տանեմ, ջանի դմերն եմ, եկուց ես ժամանակ էլի արի կսպաս է։ Վայ, մարդս եկավ, շուտ արա, մտի թաղտի թակը, շուտ արա։ Բավոր տենա ինչ կասի։ Ան չկա, մտի հոսոս արա։ Հետո, Սոջան դու ես լավ արիր որ եկար։ Ինչ բանի ես եղ Սոջան։ Մենակ նստած իմ սևորն էի լացել։ Տուն տեղ հավաքեցի գործս պրծա, ասի գնամ տեսնեմ եղսոն ինչ է անում։ Ինչ պետք է։ Ես շամեցեք Վարդատար զան դու չկատացել ես դրա եկել ես։ Ես երեք տաղմար պետք է մարածվես ես ապահեմ, հա։ Որ սովետենամ ես մի կտոր հաշվը դրի քուա։ Չաչարվեմ դու հանգորդ եկել ես։ Հալա մտիկ տվեք, ինչ եք վրատալի։ Հավա։ Հենց գիտեք հավա, ղոչա, ղոչ։ Հետերոս Քանի գրվան կայացել։ Չաղլիգնա։ Վեկալ, ես էլ շորվա էպի։ Դե պրծեք, շուտ արեք։ Կաց ես թասը բերեմ։ Հա Եղսոջան։ Դե պրծեք, շուտ արեք։ Այս թամբալների հախից լավ եկանք, տեսար ոչ ճարեցի։ Եկուց է տանից կկշեմ։ Ես նմանապես։ Տեսնում ես ես տակջորը, ինչ կասեց։ Որ լիքը էլ հավի հետ լավ կսասես։ Որսի չգնանք։ Լավ ասացիր, ես հավն առանց գինու կուտվիլ չի։ Որ սորտներիս մտիկ։ Էդ գինու որսը ձեզ վրա թանկ կնստի մի օր։ Ինչ կարարա ես մեռա։ Բանել չի էլի, վեկալ տակջորը գնանք։ Գնացեք։ Դրած մի լսի։ Գնացեք։ Բարսո։ Բարսո ջան, ես հավը կփետրեմ, դու գնա ձեր թոնդիրը վառի, հա? Հա, լավ ես ասում, գնամ թունդիրը վար։
մի մեծ պղնձով էլ ջուր դիր վրեն, թող լավ երա։ Կդնեմ, բա ոնց կդնեմ։ Ձեռդ դուր, գնա։ Հետի ծերիցը բռնի։ Հոգիս դուրս եկավ։ Յա մուղնու զորավոր Սուրբ Գևորգ, դու մեզ պահապան։ Ախ, մախի մեկը, Սուրբ Գևորգն ինչ գործ ունի մեր գինու գողության հետ։ Սա սատանի գործ է։ Ես քրիստոնյա եմ, առանց Սուրբ Գևորգի գողություն չեմ անի։ Քրիստոնյա։ Ես միշտ ձերս քցել եմ նրա փեշին։ Գնա։ Նա գիտա, որ մենք առանց գինու ապրողը չենք, ու փողը չունենք, այնա պետքա գողանանք։ Սուրբ Գևորգը քո դիվանն անի, հա։ Մեր գյուղում մենակ սրանք չէին ուրիշի բարիքի որսորդները։ Ես ինչ լավ հավողա։ Լավ էլ հասելա։ Տերտերենց Վարդանն ու Օծխուզղենց Պողոսը գետում թողել են իրենց դրած թարփերը ու եկել են մտել հարևան Սուքյասի այգի։ Խայ։ Ես ձեր ինչն եմ ասել։ Էդ ինչ բան է, հարամզադեք, արկեք։ Բայու զահրման։ Արկեք, հարամզադեք։ Ձեր հավողը ձեզ հերիք չի անում, հա? Թե ուրիշի ապրանքը կաղցր, հա? Դերեք, երեք փողավազակներ, հարամզադեք, եկամարտիկ են չեն էլ ամաչում, հա? Դերեք, երեք Ես ես մա քաշտան տանու դերի ուստի որ ձեր խաղեք, հարամզադեք, բատող, Բռնեք դրած, Արաուլ, այ խալխացեք կտոցներս տարա, բռնեք էտ ավազակներին, կանգնեք, թե չէ ես ձեզ սիբիրական կշինեմ, Արաուլ, բռնեք դրանց, մեկա իմ ձերիցը չեք փախչի, տերտերի տղավարդ, ես քու քտիցը կհանեմ էտ հավողա, Ինձ սատանա բռնող Սուքյաս կասեն, հա։ Ամարկես։ Ոսուկեք։ Սուքյաս, որտեղ ես։ Սուքյաս, որտեղ ես, Սուքյաս։ Ջհանդամի տակն եմ, որտեղ եմ, չես տեսնում քթոցի մեջն եմ էլի։ Յա, էլի դադարգա, ադա Պողոս, ավազակները բոլորը տարել են։ Մի հատ էլ չեն թողե։ Յա, մեր ես անտեր գեղումը բոլորն էլ գող են։ Ասլանի սիրուն եմ շոշոր, կասենաս հարսանիք եմ գնում, հեչ վաղասած բանը չկա։ Ես տեսակ գողությունը հարսանիք չի ինչա։ Ասլան, հետ ընչի ոտըտ կաղկցեցի։ Դու գնա, ես գալիս եմ, դու գնա, ես գալիս եմ։ Սուքյասի մարաննա։ Ինչ ես կծկվել, աչ գնա։ Իրան հետ եթանք։ Ստիցա կողպած։ Դրուստ որ ստիցա, Սուրբ Գևորգը մեզ օգնակ է։
ვახეთ. ხემძორა. შუჩას ედი ჩერპატა ელმიასი მე ძერიტურ ტერტერი დღა ვართანე მეკელენენენენ ოცხუზოგანს პოგოსე თეფერიტაკინ კუჩურაც ჰავაღავურ ქავობა კარასე პარტაცრა Incho. Zen hoy. გინია. მიქიჩეს. წერშიასუ. ხორდარ. ხორა. Spasibi čuhesanem, tuhišnem. Partazra. Șor. Merola, mero. Tak ciore tu. Ada din celarit, ada. Ya. Tolondi, foderi sinci pasfoid. Çel karapahes. Tak ciore turint. Barney. Հալային դասում, սպասի մի դուրս կամ ձեզ գլխիտ ինչ եմ բերելու։ Adam ինչև տակը չխմես ինձ էլ թող։ Այ թե գիտենաս ինչ գինի է։ Էդ ինչ բանի ես այդտեղ։ Adam մի քիչ դուր համտենամ։ Սպասի։ Spasi asեցինք։ Մի քիչ հլծրու բուրաս։ Գլուխը դուրս քաշի կարասից։ Համբերի դուրս կան կխմես։ Ձեզ ուզում գործ եմ անում։ Մի բուր։ Ար համտես ջասի։ Մի հատ էլ։ Ay, պես ոնց էլա։ Վեկած կաղլի, վեկած։ Ay խատա, ենա քիչ էր մնացել կինա խեղտելնեի, էլի քու երեսից դանդալոր։ Գնա, մի խանգարի։ Տկճորը դուր։ Պարնի։ Չէի կարապ ինվարներ ոտներս ես։ Մեղավոր ես եմ։ Ոնդ է ախմախ։ Դու չասիս Ես ասի տկճորը դուր հոչասի ոտներս բասող։ Դանդալոշի մեկը, ես գոլորը կոմերկով, արդ ես, դանդալոշի մեկը, ինչ, ես ինչ արեցի։ Վերիվնի մասին բաղդեջեն, ինենց մի տուր տվեցի, երկուսին էլ ջարդու խուրդ արեցի, էլ մեկ էլ գալատ կանեն, ես կողմերը չեն երևա։ Յա, ես ինչա։ Դուրը բացեն արե։
Сейчас. Да, чекай, дуе сморацел, убацес торе. Ничего, так что это как? Аридес. Это вон что сканка. Ils se tout la part de Jadwa, tu connais Jadwa. Сейчас Dimասած նա դուրը դու ես բաց թողել։ Չէ, մարդ չկա։ Բեր տեսնեք ինչ կա տեղ։ Ես էլ էի ասում, որ մարդ չկա։ Ինչ խորվածացու է, լազատ։ Ինչ անենք, հա? Շատ խորնաշուր։ Բավատ խորնի մեր բանը։ Դուրս գալու հնար չկա։ Այստեղ էլ պետք է մերթենք։ Այս տակարու։ Հիմա ինձ մի խորված սարք է, որ մատներտել հետ ուտես։ Ադաշոր, դկճորն ինչ արեցիր։ Ուրա։ Հլես դուր։ Հոչի ծակվել։ Ծակվել։ Չէ, կթողան որ ծակվի։ Այս խորովածը գուբերնատորին ավայ է։ Վայ մեր տանջված ջանին, այս խորումը պետքա մեռնենք ու վերջանա։ Հերիկա, շոր։ Այսօր մեր վերջի օրն է։ Անտեր պիտի թաղվենք այս անտեր տակարի մեջ։ Յա, ինչ են անում ենտեղ։ Խորոված, խորոված, Դրուստ որն։ մի շամպուր ես տեղերներ ենենց կուտեի։ Ահա, էլ մի ասի։ Յա, ետ ինչ ես անում։ Բաղդո, հլակաց։ Ուխայասին, մի բան միտս ընգավ։ Մի օրանց է եկենում գոմշախրամի ծիրանների տակով, մին էլ տենամ,
Կողնեք։ Հենց որ ես ծառից են ընկա, սատանեկը հրոպեական չքվեցի։ Դու մի ասի դրանց մեծավորի հարսանիքն է։ Լավ ես պրծել սույքաս, էլեմա բախտավոր մարդ ես, չէ, էլ միլես։ Ինչ խմեցին։ Չէ, հերիքա էլ չեմ խմում։ Իդես չէ, որ ես չապավոր մարդ եմ։ Չապավոր ես գիտի։ Սույքաս բոլապորդ կտրակի, կեզ եմ ասում է, բադա հալելու բանա, կեզ նման չլորած մարդը մի տիքչոր գինի խմի, Ես Գևորգ Չերեխովյանի Սուրբ Գևորգից բաբան, տեսնում եմ ես սատանեկից բրկություն չկա։ Շոր, հլատես ոնց ա կաշում, ադա կեզ եմ ասում, չես լսում։
Ինչ ես խփում է։ Ja. Ata ta care mi-ți înțeleg, Alice. Suceas? Satana ea. Wacht eens uit. Ach, beren. Bravo. Vai ciutogin, pati mernesu. Escarasi, car virgini, hazaramoce chemogin, cervaieli pati mernes, vai netare el chemogin. Vai ciutogin, chachamogin, especeban. Suceas! Suceas, orada șef care tu zgap. Pardon! Suceas, orada șef care tu zgap. Ordere! Suceas, orada. Pardon! Pardon! Suceas! Suceas! Suceas, orders! Suceas, etin cinci menak torați, ha? Satana ya! Satana! Aman Hasek! Satana! Ay yavur Hasek! Satana'nın gelaheten Ay! Aman Hasek yavur! Satana! Satana! Ay aman! Ay çekvi! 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 Suceas! Ay yavur dedi! Hasek okkattı! Ay Satana'nın gelaheten Ay, Galisa! Ay, Fermentanın tanuteri bu. Tanuteri usumna kana hakik Pardon. Հրես տանուտերը դուրս եկավ, տանուտեր հրաման Ասեք, մեկ խոսեք, բան հասկանա։ Տանուտեր Սատանա ենք բռնել, հրաման տուր ինչ անենք։ Շուքաս, հետ ինչա պատահել։ Չես հավատում աչքովդ տես, դեմդ կանգնած է։ Սխալմունքը հայ խալխի ես վասական զբաղդոն է, վասական զբաղդո։ Էդ ընկել էր հետևից ես մեր թե ինչ խեղտ։ Ես բաղդոն եմ, բաղդոն։ Սատանեքի մասին օրենքի գրքում ինչ ա գրված։ Օրենքի գրքումը սատանեքի մասին բան չկա։ Որ այդպես է մի հարցակիր ուղարկի գավառապետին։ Հենց հիմի կգրեմ։ Ինչա պատահել այ խաղ։ Դեր ինչի է հավաքվել, հա։ Մեր գեղացիկ սատանա եմ բռնել։ Սատանա։ Սատանա։ Տեր հայր, մի դրա հախից նա։ Չարը խափանի։ Ես բաղդոն եմ, Չիկ եղիցի դիրոխքի ծարան, չիկ եղիցի, նզովյալի, սաթելի սլու։ Ասեղ խրեք ջանը, ասեղ։ Ասեղ խրեք ջանը, ասեղ։
ասը խրեք, որ Հայ, դու էլ ինչ ես ճանաչում, ես մարդն եմ։ Այ, անաստվածներ, ես մարդ եմ, սատանա չեմ, ինչ եք ուզում ինձանից եմ, վայ։ Էնի կասեիս բաղդոն է։ Հեմի պրան տարեք սե գոմը։ Ես ինչ որ Տանիտեր, իսկական բաղդում մնաց մարան ու սատանայի կշտին գնանք փրկենք դնանք։ Ախրեք տարիք, դուզ ես ասում, գնանք բաղդոյին փրկենք։ Բաղ, ես ինչ են անում, ես ինչ իմանամ ուր են կորել, են դրանց գեղամեջ, փորձան են, գնան գեղամեջ, որտեղ են ախր է։ Ja, du Hoves. Դեսքսին է զովկտե, բավոց։ Նզով սատանային, նզով չարյած, նզով սատանային, նզով չարյած։ Ես ինչ փորձան կա։ Տերտերի մենակ վիթողեք, առաջ եկեք, եկեք։ Գնաց, Փրկյան մեզ ամեն չարից, փրկուր մեզ զորություն խապանելու շարքերն ամենայն։ Գեղացիք, բաղդոյի ձենը լսում եք, հա։ Նզով, ես էլ ուզում էի։ Բա։ Ախմաղ, ինչ ես անում, գժվեցիր ինչա։ Մի խմի, իմ ցավնին ցերիկ չի, դու էլ մի կողմից, Շոր, դու ես։ Զահրման, ես էլ ասի սատանայա, տագարը մտել։ Արուն շուրտանք, տակարի մեջ ջիրա խեղտանենք։ Սիա հեղջ է։ Եկեք, բահերը վեր կալեք խորեք, եկեք, ես քեզ։ Համա լավ մտածես։ Ես էլ քեզ։ Գրիս Բաբուրի մանայի դու ես, քեզ վրա ձեր կբարձրան։ համ սատանա, համ տկճոր, էդ ոնց կլնի, բադալելու բանա, Ես ինչա, ես ինչա թապում։ Ես ինչ բանա, տակարը ջուրալեցու վեկա ճոր։ Նրան ցախիցը մենակ սա կգա։ Սատանեքը սևագրավից վախենում է, նզով կչարքերին։ Չարը չարով թող խափանվի։ Այս սևագրավ գլուխդ աղենք, սատանեքին բռնենք դաղենք։ Ինչ պետք է անենք, շոր, ես ինչ իմանամ։ Բավոր էստեղ եղդում ենք մեր վերջը ոնց կլի, Այտղա, ջուրը լցվում է, մի չար արա, տես ոնց կոմակարած դուս գամ։ Ոնց թե,
Դե շուտարա, Կասեց մնա, ավելի լավ առաջ ես Չես, դանդալոր։ Դե արքես գոտի, Դե արքես ինչ ես անում, լսիր օգնի դուրս գամ։ չեմ օգնի։ Մենձը ես եմ առաջ, ես պիտի դուրս գամ։ Ես կոլոդ եմ, ես շուտ կխեղդվեմ։ Դրուստ որ բա ոնց անենք։ Առաջ ես պիտի դուրս գամ ուրեմն։ Դե բարձացա ձերս կծեք պրանգիտ։ Արի դու դուրս գա։ Բարձացրա, քիքեր։ Ալա բարձացրա։ Ինչ ես անում հայվան, ջուրի չես տեսում, շորերս թրջվեց։ Քեզ ասում եմ բարձացրա։ Ոնց տենամ ջուրը։ Ոնց տենամ, քորոջ ես։ Այս փոսի մեջ մարդ կխորանայել։ Քեզ խոսա բարձացրա։ Այդ բանդուշի գա։ Բա ոնց անեմ։ Գրացի ես բարձրանամ։ Դե շուտարա։ Շուտարա։ Գրացի։ Դե շուտարա։ Ադա պիտ բայքես։ Վայ, դանդալոշ, ոնց որ տղամարդ Դու գծեցիր։ Արի, ես ինչ մեղավոր եմ, դու գծեցիր։ Դե շուտարա։ Ոայ մեջքս։ Մեջքս ճորտեցիր ոնց։ Բարձացրու։ Ձեռտու։ Առաջ տակչորը դուր։ Բռնի։ Կաշի։ Պիտ բռնի։ Վայ։ Ես ինչ անիր։ Վայ, ես քո մարդասողին ինչ ասեմ, հա։ Ձեռները թուլացել են ինչա, դու անաստված քիչ էր մնում խեղդվեի։ Վայ մեջքս։ Վայ, ձեռտու։ Կարքին բռնի։ Դալոշ, սորերն ուրեն։ Հրեն։ Ինչի գորում, ուսում են մեզ բռնել։ Սատանի կպարդա։ Տիտի, հարուցքին ես, հաչի դարեչ բայի։ Հասի, դեր, հասի։ Որդելր, ոտի տակ տնեցիք։ Շոշոր, բրդեշի կաշեգե ծարի տակը։ Ինչի համար։ Հետո կիմանաս։ Արի շոշոր։ Դե արի մի հագարագի, արի, կաշի։ Դե շուտարա, կաշի։ Մեզ էիք ուսում բռնեք։ Դե մի կերեք։ Բրդեշի կշեք առաջ, գնա։ Ես ինչ գորգորոցա, դինանք տենանք։ Այ ժողովուրդ սատանեն հիմի էլ էշի կերպարանք։ Դեր խրճյամը։ Ես հմի էս էշին կտանեմ իմ ճաղացը ու խապելով սատանին էշի փորիցը դուրս կքշեմ։ Համաձայն եք այ։ Կարնը զորյալի սատանան որոգով կարեց եւ ավանագի կերպարան։ Կար, թողտանի, էս լավ է լավ։ Շոշոր, ձերը տուր։ Տղճորը կցի բռնեմ։ Չէ, դու սլակ բռնի։ Տղճորը ես կբերեմ։ Ար, ահա։ Պետի ձերիցը բռնի։ Տուր։ Ադա քաշի։ Բադես ինչ էր արի։ Վայ տուններս քանդվեց։ Շոր, տղճորը գնաց, հասի։ Վայ։ Չեմ կարա ջուրը տանում այից, դու բռնի։ Վայ, ես քո մարդասողին ինչ ասեմ, հա, դանդալոշ։
Հիմի դա դալոշը ես եմ դու։ Հասի ջուրը կտանի, քարաբից կգցի, հասի։ Արի, չոչո ջան, արի, մի հակարակ է, արի։ Այսենց, ասում են սատանա է մտե փորետ, հա, ասում են թող ասեն, իմ օգուտն էր, որ ես էշի տեի դարամ։ Աղունի պրծելա, քարնել տատակ տեղը պտատվում։ Սուփրեն գցած, գործն անիծած։ Չէ, ես չեղավ, ես ուտեմ են հայվանը ընդեղ սողած մնա։ Ես ու չկվեց։ Չլնի իսկականից սատանա ես, չոշո ուր ես, չոշո։ Լեյնե մեր կախշին տիկ կահանեին։ Իմ էլ թող էշին բրնեն ու տիկ հանեն, լավ չեմ ասում։ Իթե շորերը չորացան, հակրենք տուն գնանք։ Ես հմի տրա հախիցը կկամ։ Aman, Vartan! Kes vahî. Aman! Ya! Vartan! Eşiş bana! Kaç kamerayı bir sene gel, uzun enmez burada. Paknek! Şalvar hadi, şöyle. Paknek! İskafım esa! Bokçes? Merratem. Vay. Vartan, bana çanes Vartan. Բեձեն հանիլ։ Գնդագը գոթից դուս թռավ ու ինձ սպանեց։ Ես մեռած եմ։
Ես մեռած եմ Բողոս։ Ja. Վերկաց դու մարդ ես սպանել։ Կգնաս Սիբիր։ Սիբիր։ Աբա Սիբիր։ Ինչ ես ասում այ մարդ։ Քո երեսից ինձ էլ կքշեն Սիբիր։ Փախչենք։ Vay, eşes het demek. Vay te duk hektareli meşe. Eşes demek. Ne kakı bırnındı. Ya. Nankes kompaha. Hadi. Так что? Что-то. Дали. Arinasti. Steci. El miasi, lavor la părțantă. Bite soci gali. Ինչա պատահ է։ Իմ շոր ինչ ես տեսել։ Ոչ էլ իմ շորի։ Արանից գնացել են հատատուր։ Չի պատահի, չէ։ Ով գիտի խմել են մի թմբիտակ քնել են։ Իմ շորը բերանը գիտի։ Քաշը գնացեք գլուխս մի տանեք։ Բայց շորը մարդու խեղու բան հարի։ Արի վարշոտ։ Նրանից գլուխ տեսան։ Լաչարներ։ Գործից գցեցին։ Հալատիս։ Վարդան ու Պողոսն են։ Ինչ պիտի անես։ Սպասի, ես սրանց ինենց տեղաչական եմ, որ իրանց ճամփ են մոռանան։ Վարդան ես ինքեր։ Բայց թե չարքերն են կարգսում։ Սատանայա։ Էտա սատանեքն են։ Մտվենք ջաղացը քանի մեր չեն տեսել։ Դոկտորը բեր։ Արի, դոկտորը բռնի։
մարդ չկա։ Չէ, բարձանանք վերև։ Բարձացրա։ Տակճորը դուր։ Բռնի։ Ձեռք դուր։ Այս Սուրբ Գևորգի զորությունն առավոտվանից սոված մեռանք։ Պես է, հավել կա։ Քանի մարդ չկա, արի սկսենք։ Դու դենե քաշվի, դենե քաշվի։ Ես էստեղ պիտի նստեմ։ Ինչ համով բաներ է։ Ինչ համով բաներ է։ Տեսնում ես ինչ պոտ է։ Լավ դուր։ Ինչ տամ քեզ որ։ Ո՞ւտ։ Ես պետք է ուտեմ։ Ինչի պետք է դու ես բուտ սիրում եմ։ Ես էլ եմ սիրում։ Բացո, ես էլ եմ սիրում։ Բացո։ Գերար։ Ինչ ես խփում։ Թողի կդոր հաց ուտեմ։ Հարամ ես անում։ Այսպես հարևանի ինչն եմ ասել, հա, տեղի անտեղի խփում ես։ Լավ։ Կեր։ Բա կուտեմ, բա ինչ պիտի անեմ, Ինչ ես անում։ Ձեռը դեր քաշի։ Վա, հլա մի դրանց տես որտեղ են ծվարել։ Հույ ես ձեր մարդասողին։ Այդ ինչ ցեներ։ Էս ինչ էր։ Ախր դու մարդ ես սպանել։ Սիբիրական չեն կարանել։ Բարդան ինձ պայի, խեղտում է։ Ինչ շատ եմ կարում պահեմ, որ քեզ պահեմ։ Ոյ։ Ադա, տակճորը, մնաց քարի վրա, տակճորը, հա, իա, դվեդաս, հասի, հավնել, Դվեգաց գնանք, քանի ջաղացմանը մաթոսը չի եկել։ Գնանք։
Ակի։ Կամաց։ Երեսս լվացիր։ Հերիք ախմ ես։ Կհարպ ես։ Քեզ չեմ ասում։ Բեսա դուր դակտորը։ Էդենց որ ծծեց մինչև տակը կխմես։ Իզուր չի որ քեզ կեղովը մեկ լոտրիկ շորշոր են կանչում։ Բաստող ես ասում եմ։ Բաստող։ Բաստող։ Չեմ բաստողնի։ Ես գինուց ես էլ բաժին ունեմ։ Ոնց չէ, տկջորը ջրից ես հանեցի։ Որ վեր եմ գացել շանդուր է կտամ։ Հələ փորձի վեկաս դանդալու։ Բաստող։ Որ սատկեսել բաց չեմ թողա, դու բաստող։ Տես հերշետ վատ կլնի։ Բաստող ասում եմ։ Մենակ թե գտնենք սևը կտանք։ Բաստող, բաստող։ Բաստող։ Չեմ բաստողնի։ Բաստող ես ասում եմ։ Բաստող։ Էդ օրվանից ժողովուրդը էս քարափյա անունը դրեց շորշորա քարափ։ Մեր պատմությունը էստեղ էլ կվերջացնեինք, համա եկեք տեսնենք ինչ ելավ դրանց վերջ։ Ադա, ոչ չմերար։ Յա, ես ինչ ելավ, ես ոնց ելավ։ Համպերի, գալիս եմ։ Վայ, իմ ազիս, իմ կաղցր հարևան։ Ես ինչ եկավ իմ գլխին։ Աստված։ Էդ ոնց ելավ որ չմեռար։ Հայվանի մեկը, ինչի քարապից գլորվեցիր։ Բա որ տկճորը տակվեր։ Բա ես կթողամ որ տկճորը ծագվի, լոնդի, դու հալա ինչ չես ճանաչում, դե ռադալի, ստեղից գնա։ Տկճորը թողածուր գնա։ Երեդ մի կացի, ես գինին իմնա։ Դանդալոշ, բա ես էստեղ ինչացու եմ, հը։ Աման կորանամ ես։ Քարապից ընկել ջարդը խոպարել։ Վայ ջարին, վայ մարեմի։ Արի, վարիանտեր ասում եմ։ Սերը կապ դուսներից ես ոջան, սև լաչակի արշանացան ես ոջան, վայ։ Ոնց թե։ Սաղ է։ Էդ ինչ հա, ուրեմն չեք ներեն, ասունի մեկ հողովը մեկ կուպես տղամարդը գլուխը թաղեմ, տղճոր եք տղում, խախա։ Ես էդ գինին տեր կպիցը կահանեմ, գլուխ։ Ես ովքեր ես ինչ կնանիք է։ Այ հող եմ գլուխը չես ճանաչում, թորրացել ես, դու խոսուն է։ Հալա գնանք տուր ես քուսև էնդեղ կտամ։ Վարսո ջան, դու մի բարգանա, հլա դու մի տես։ Հալա մի դրամ տես։ Սատանի կապոցա, ինչ կան հանես, չի պրծում։ Շոր ջան։ Պրծավ ես առաջվա եղսոն չեմ իմացար։ Եղսո ջան, բա դու չիմացա, որ ես ախպերացել եմ ճոխվի է։ Այդ լավ բան ա էլ գնանք ոչ Էս էլ նրանց խրատ չելավ, ոնց որ ասում են կարմիր կովը իր կաշվից դուրս չի կա, ու էսպես մեկը մյուսի նման անցնում էին նրանց կյանքի օրերը։ Կրեմսի խորովածը, վայ չուտողին, ուտես պետի մերնես, վայ չուտողին, Մեծ կարասի կարմիր գինի, հազարամոտ չխմողին, կերվայելի պետի մերնես,
վայն է տարել չխմողին ջան, կարող ես կեր ու խմի, բայց ուտողին չխմողին ջան, կարող ես կեր ու խմի, բայց ուտողին չխմողին ջան, Estes e bandes աշխարհին, բայց ուտողին չխմողին, Estes e bandes աշխարհին, բայց ուտողին չխմողին, Ջան! Կրեմ մսի խորովածը, բայց ուտողին